Քննվող քրեական գործի շրջանակում պետական բյուջեի վերականգնվել աննախադեպ շուրջ 15 միլիարդ ՀՀ դրամ գումար, պետական եկամուտների կոմիտե։ ՊԵԿ-ի քնչական վարչությունում քննվող քրեական գործի շրջանակում պետական բյուջեի վերականգնվել աննախադեպ շուրջ 15 միլիարդ ՀՀ դրամ գումար, այս մասին հաղորդագրություն է տարածել ՀՀՊԵԿ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հարկային պարտավորությունը վճարվել է քրեական գործով մեղադրյալ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավարի անձնական միջոցներից։ Հաղորդագրությունն ամբողջությամբ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ ՀՀ պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչության վարույթում ՀՀ քրեական օրենսգրքի մի շարք հոդվածների հատկանիշներով քննվող բազմադրվակ քրեական գործի նախաքննության ընթացքում առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու առերևույթ հանցագործության դեպքի արդիվ ՀՀ քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով հարուցված եւ տվյալ քրեական գործին միացված քրեական գործի քննության պարզվել է, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավար գլխավոր տնօրեն հանդիսացող անձը ղեկավարելով ընկերության կողմից կազմակերպված եւ իրականացված շահույթ հետապնդող ձեռնարկատիրական գործունեությունը առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նպատակով օտարերկրյա պետություններում գրանցված եւ իր հետ փոխկապակցված ոչ ռեզիդենտ համարվող կազմակերպությունների միջոցով եւ վերջիններից անունից հատուկ մշակված եւ կիրառված սխեմայով կատարել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ-ի արտադրանքի պղնձի խտանյութի շուկայականից էականորեն ցածր արժեքով մատակարարման գործարքներ, որի հետևանքով ընկերության հարկվող շահույթը պակաս է ցույց տվել եւ պետական բյուջե չի վճարվել 15 միլիարդ 17.640.469 ՀՀ դրամ հարկեր եւ վճարներ։ Այսպես քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված բազմածավալ քնչական եւ դատավարական գործողությունների, այդ թվում հարցաքննությունների, խոզարկությունների, արգրավումների, զննումների եւ այլ գործողությունների արդյունքում ամբողջությամբ բացահայտվել եւ հիմնավորվել է վերանկարագրված հանցավոր սխեմայի իրական բովանդակությունն ու նպատակը։ Մասնավորապես, քննությամբ հիմնավորվել է, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ նախկին գործադիր մարմնի ղեկավար հանդիսացող անձը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության որպես պղնձի խտանյութի մատակարար եւ Արաբական Միացյալ Էմիրություններում հաշվառված փաստացի որևէ տնտեսական գործունեություն չիրականացնող ոչ ռեզիդենտ կազմակերպությունների հետ ձևականորեն կնքված մատակարարման պայմանագրի հիման վրա հաշվապահորեն ձևակերպել է, թե իբր պղնձի խտանյութը դրա շուկայական գնից ակնհայտ ցածր արժեքով մատակարարվել է այդ կազմակերպություններին, այնինչ փաստացի պղնձի խտանյութը միջազգային շուկայական արժեքով անմիջապես մատակարարվել է իրական գնորդ հանդիսացող եւ պղնձի խտանյութի վերամշակմամբ զբաղվող օտարերկրյա կազմակերպություններին, այնուհետև Արաբական Միացյալ Էմիրություններում հաշվառված կազմակերպությունների բանկային հաշիվներին իրական գնորդ հանդիսացող կազմակերպություններից ստանալով ձեռք բերված պղնձի խտանյութի իրական արժեքի վճարումները, այդ գումարների մի մասը փոխանցվել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ հաշիվներին, իսկ կիրառված սխեմայի արդյունքում գոյացված ֆինանսական միջոցների գերակշիռ մասը տնօրինել եւ ծախսվել է այլ ուղություններով։ Նման եղանակով ընկերության ղեկավար անձի կողմից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության իրական շահույթը տեղափոխվել է օտարերկրյա կազմակերպությունների ռեզիդենտային երկրներ, այդ կերպ զրկելով Հայաստանի Հանրապետությանն իրական արժեքներով մատակարարումից գոյացած հարկվող շահույթը հարկելու հնարավորությունից։ Քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցության հիման վրա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավար գլխավոր տնօրենին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցավոր արարք կատարելու առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու համար։ Քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք բերված համապատասխան ելակետային տվյալների հիման վրա 2022 թվականի դեկտեմբերի 29-ին կազմվել է ստուգման ակտ եւ առաջադրվել լրացուցիչ գանձման ենթակա ընդհանուր 15 միլիարդ 17.640.469 ՀՀ դրամ պարտավորություններ, որոնք 2022 թվականին ամբողջությամբ վճարվել են պետական բյուջե։ Հատկանշական է, որ 2017-2019 թվականներին ընկերության իրական հարկվող շահույթը պակաս ցույց տալու հետևանքով հարկերի եւ վճարների տեսքով պետությանը պատճառված 15 միլիարդ 17.640.469 ՀՀ դրամ գումարը տույժերով եւ քրեական գործով հանդերձ վերականգնվել է ոչ թե Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ գործող ակտիվների հաշվին, այլ սույն քրեական գործով մեղադրյալ ընկերության նախկին գործադիր մարմնի ղեկավարի կողմից վերջինիս անձնական միջոցներից։ Եվրոպական դատարանի վճռից հետո Հայաստանի Հանրապետությունը հարկադրված կլինի մարտի 1-ի գործի վերաբացման վարույթ իրականացնել, փաստաբան։
Այսօր 2008 թվականի մարտի 1-ի ողբերգական իրադարձությունների տարելիցն է, վերհիշելով 14 տարի առաջ տեղի ունեցած դեպքերի և դրանց հաջորդած զարգացումների ընթացքը 2018 թվականին վերաբացված մարտի 1-ի գործից մինչև ՀՀ նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին 300.1 հոդվածով առաջադրված մեղադրանքի վերացում, Civic.am-ը զրուցել է փաստաբան մարտի 1-ի գործով տուժողների ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանի հետ։ Այսօր ողբերգական այդ իրադարձությունների մասին իմ վերհիշումը սկսվել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանին ոստիկանության Զեյթունի բաժնում առաջին օգնությունը ցույց տալուց, հետո ընթացքում իմացա, որ ոստիկանության տարբեր բաժանմունքներում բավական մարդիկ կան, որոնք հատակին թավալվում են, այսինքն ծեծված, ջարդված, տարել մեքենաներով լցրել են ոստիկանության համապատասխան բաժիններ։ Այնուհետև երեկոյան անցնելով զինված խմբավորումների միջով մտել եմ ոստիկանության կենտրոնի բաժին և նույն իրավիճակը տեսել եմ այդտեղ, այնուհետև սկսել եմ քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը և այդ օրից մինչև հիմա իրականացնում եմ այդ պաշտպանությունը, որը ցավոք անպտուղ եղավ, բայց ես հույս ունեմ, որ եվրոպական դատարանում կհասնեմ արդյունքի և այդ արդյունքի ուժով ՀՀ-ն հարկադրված կլինի մարտի 1-ի գործի վերաբացման վարույթ իրականացնել։ Գտնում եմ, որ չի կարող կատարվել մեծամասշտաբ հանցագործություն իր բազմադրվակ հանգամանքներով և չի կարող դրա կողքին լինել քրեական հետապնդում չիրականացնելու որոշում, ուղղակի չի կարող, աշխարհը չի կարող սա անցկալել։ Հանրային շահն այս գործով կարևորում է արդարադատականության սկզբունքի ապահովումը, իսկ ՀՀ դատական համակարգը չկարողացավ քննություն տալ և նամուսով դուրս գալ այդ քննությունից։ Մենք կարծում եմ տարիներ անց առիթ կունենանք նաև այս ամոթաբեր դատական համակարգին գնահատական տալ, որը գրեթե չի փոխվել նախկին համակարգի հիմնական կորիզը մնացել է, և մենք գիտենք, թե այս գործով դատական ձախողումը ինչ ներքին դավադրությունների միջոցով կազմակերպված օպերացիա էր։ Ես կարծում եմ, որ երբ եվրոպական դատարանն ականատես լինի բոլոր այն փաստարկներին, մասնավորապես իրավունքի այնպիսի լուրջ խախտումներին, որոնք առնչվում են իրավական պաշտպանության անարդյունավետ լինելուն, որոնք ըստ էության արհամարվել և լուրջ չեն գնահատվել ներպետական դատական ատյանների կողմից, կհարգի տուժողների իրավունքները, այսինքն Ադանիբեկյանի վերաքննիչ դատարանում Ն. Հովակիմյանի վճիռները կբեկանվեն, և մենք իսկապես կկարողանանք իրականացնել արդարադատություն։ Փաստաբանը նշեց, որ հաջորդաբար մի ետ են ուղարկվում մարտի 1-ի հետ կապված գործեր, 2 գործ արդեն գնացել է, պատրաստվում են երրորդն ուղարկել։ Չեմ ուզում անվանական ասել, բայց տուժողներից մի քանի հոգի արդեն պատրաստել են գործ, որ ՀՀ-ում այլևս սպառվել է իրենց իրավական պաշտպանության միջոցը, այլևս սպիտանի միջոց չկա։ Հիմնականում վերլուծել ենք երկու ժամանակահատվածները, 2008 թվականից մինչև 2018 թվական և 2018 թվականից մինչև 2021 թվական զուգահեռներ ենք անցկացրել, իրավապահ համակարգի պահվածքն ենք վերլուծել, այդ ամենին դատարանների առնչության ձախողմանն անդրադարձել, ինչպես նաև սահմանադրական դատարանի նմանատիպ մոտեցումներին են գնահատական տվել, նշեց Սաֆարյանը։ Նա նաև հավելեց, որ ամեն ինչ արել են, որպեսզի եվրոպական դատարանը պատկերացնի, թե ՀՀ-ում 2 տարի շարունակ ինչպիսի փոխկապակցված համագործակցություն է ընթացել դատարանների միջև, առաջին ատյան վճռաբեկ սահմանադրական դատարան, և այսպես երակողմ լուծել են իրենց առջև դրված խնդիրը, ամեն ինչ, որպեսի ամբաստանավորները քրեական պատասխանատվության չենթարկվեն, գործով ապացույցները չհրապարակվեն։ Փաստաբանը նաև նշեց, որ ապացույցների այն բազան, որը դրված է գործի հիմքում, աղաղակում են այն մասին, որ մարտի 1-ին սահմանադրության 1/5 հոդվածների դեմ կատարված արարքներ են տեղի ունեցել, որոնք բնականաբար քրեականացված են եղել 2008 թվականի դրությամբ և դրանից հետո։ Փաստացի հայաստանյան դատական համակարգը քրեական օրենսգրքի համապատասխան նորմը դիտարկել է սահմանադրական կարգը պահպանելու համար ոչ պիտանի, և ՀՀ նախագահի համար էլ այդ նորմը փաստորեն եղել է ոչ որոշակի, և ինքը, երբ 2008 թվականին տանկ և BTR-ներ էր բերել մայրաքաղաքի կենտրոն և ուղել սեփական ժողովրդի դեմ, ինքը չգիտեր, որ դա անել չէր կարելի։ Դուք պատկերացրեք ողբերգության այս մակարդակը, որը բաժին է հասել հայ ժողովրդին, նշեց մեր զրուցակիցը։ Փաստաբանի խոսքով, եթե սովորական քաղաքացու համար Կարթաս Քոչարյանի և նրա դատական սպասարկումների համար անորոշ համարվող նորմերը և ասես, որ այս գործողություններն արգելված են, ինքը կհասկանա, մինչդեռ ոմանք հասկանալու հետ խնդիրներ ունեն։ Սահմանադրական դատարանը այնպիսի ձևակերպումներով է գնահատական տվել իրավական նորմի որոշակիությանը, որ որպես փաստաբան ես անհարմար եմ զգում անվերջ դրան անդրադառնալ։ Իրավական երկիրը չի կարող իջնել պարզունակության այդ մակարդակ և այսպիսի մեկնաբանություններ անել դրանով, ոչնչացնելով հանցանքի և պատժի ինստիտուտը, այդ ինստիտուտի կիրառման սուբյեկտ դիտարկելով սոսկ շարքային քաղաքացիներին, այսինքն օրենքի գերակայության սկզբունքը ակնհայտորեն ՀՀ-ում չի գործում, և այսօր էլ տեսնում եք, որ քրեական օրենսգրքի որ նորմին ձեռք ես տալիս, որոնք վերաբերվում են Քոչարյանին և մյուսներին, պարզվում է, որ այդ նորմերը իրավական որոշակիությունից զուրկ են, առաջադրված մեղադրանքների էությունն անհասկանալի է և ունի սահմանադրության հետ հակադրվելու խնդիր։ Ինչ է ստացվում? Այդ նորմերը կիրառվել են ժողովրդի վրա տարիներ շարունակ, և նրանց դեպքում մեղադրանքի էությունը հասկանալի է եղել, մինչդեռ բարձր պաշտոն ստանձնած անձանց դեպքում հասկանալի չէ։ Այսպիսի մոտեցմամբ փաստորեն ծաղրի է ենթարկվում և իրավունքը, և քաղաքացին, եզրափակեց փաստաբանը։